Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես ներոցուն եմ խնդրում, որտեվ այն ինչ որ հիմա պատրաստում եմ ասել օրակարգի հետ ուղղակի կապ չունի, ուղղակի չափազանց կարևոր եմ համարում առադառնալ մի հարցի, որը կապված է, եթե թույլ կտաք, պարոն վարչապետ, շնորհակալություն, երեկվա ազգային ժողովում մեկնարկած խմբակցություններից մեկի հարցապնդմանը կառավարության պատասխանի քննարկման և արդյունքում այսօրվա քննարկման շարունակության հետ, ուղղակի ուզում եմ հետևյալ երկու շեշտադրումն անել, որովհետև այդ հարցը առնվազն իմ ընկալմամբ շարարկվել է և վերաբերմունքը, որը չափազանց հարգալից և ինստիտուցիոնալ է ազգային ժողովի նկատմամբ, մեկնաբանվել է ազգային ժողովում, որպես անհարգալից վերաբերմունք ազգային ժողովի նկատմամբ, ես կուզենայի, որպեսի հստակ և մեկընդմիջ այս հարցը որոշակիացվի, հարգանքը ինստիտուտի նկատմամբ չունի այլ ընտրանք, թե որպես միավոր ամբողջական ազգային ժողով, թե որպես խմբակցություն, թե որպես առանձին վերցրած պատգամավոր, որտեղ նրանցից յուրաքանչյուրը ինստիտուտ են և հետևաբար այդ մեկնաբանությունը այլ կերպ ընկալել, քան շահարկման փորձ դժվար է և երկրորդը կուզենայի վերահաստատել այն պատասխանները, որոնք ներկայացվել են ի պատասխան հարցադրման և նաև ուզում եմ ավելացնել, որ այսօր մեկնաբանվել է որպես իմ բացակայությունը ազգային ժողովում այդ հարցի քվեարկության ընթացքում անհարգալից վերաբերմունք, ուղղակի ուզում եմ, որպեսզի ամեն ինչ հստակ լինի, կանոնակարգը որևէ մասնակցություն այս դեպքում ազգային ժողովի ներքին հարցի քննարկմանը չի նախատեսում, հետևաբար իմ ներկայությունը կլիներ ճիշտ նույնքան նշանակալի, որքան ազգային ժողովում բոլոր հարցերի քննարկման ժամանակ իմ ներկայությունը կարող է լինել, անկախ նրանից, թե ինչ մասնակցություն ունեմ ես որպես կառավարության լիազոր ներկայացուցիչ։ Ուղղակի այս երկու շեշտադրումն էի ուզում, որպեսզի այս առիթը օգտագործելով ներկայացվի, շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Ջանջուխազյան, իհարկե ազգային ժողովի և նրա խմբակցությունների և պատգամավորների նկատմամբ վերաբերմունքը և հարգանքը չունի որևէ այլ ընտրանք և կարծում եմ նման արձագանքներ պետք է նաև վերլուծել և նման դեպքերի համար մշակել որոշակի վարքագծային կանոններ, եթե դա շատ կարևոր է, չեմ կարծում, թե մեծ խնդիր է, եթե մենք կազմակերպենք բոլոր քվեարկություններին կառավարության ներկայացուցիչների ներկայությունը, եթե դա կարևոր է, կարծում եմ, պարոն Աղաջանյան, այդ հարցը քննարկեք նաև խմբակցությունների ներկայացուցիչների հետ, եթե անհրաժեշտ է այդպիսի վարքագծային կանոն մտցնել, ես որևէ խնդիր չեմ տեսնում, որպեսզի մենք այդ հարցը լուծենք, բայց տվյալ դեպքում կարող են շատ մեծ բարդություններ առաջանալ, որովհետև երբեմն տասնյակ օրենքներ են քննարկում, տասնյակ նախագծեր են քննարկում, այսինքն եկեք փորձենք պատկերացումները կիսել ազգային ժողովի խմբակցությունների հետ և կալ ընդհանուր հայտարարի, թե որ դեպքերում ինչպես պետք է դա տեղի ունենա, եթե կա անհրաժեշտություն, կարելի է նաև օրենսդրական փոփոխություններով կարգավորել այդ հարցը, բայց կարծում եմ ոչ չի լինի, որ մենք աշխատանքային կարգով այդ հարցերը քննարկենք, պատկերացումները առնվազն մոտարկենք, եթե ոչ նույնացնենք, որպեսզի նման իրավիճակներ չլինի։ Շատ լավ։